Քրիստոս հարավի մերելոց։ Վաշինգտոնի Սուրբ Աստվածածին հայկական եկեղեցում տեղի հայ համայնքը տոնեց Սուրբ Զատիկի տոնը։ Տոն, որ հատուկ է բոլոր քրիստոնյաների համար, նշում է հայր Հովսեփ Կարապետյանը։ Կարևոր չէ, որտեղ ենք, որ եկեղեցում, որ համայնքում, թե Հայաստան, թե Սփյուռք, միասին այս տոնը ցնծության, ուրախության, հաղթանակի տոն է, քանի որ Քրիստոսի հարությամբ, ուրեմն մեզ նաև նոր կյանք տրվեց։ Քրիստոսի հարության հույսը զորացնում և ամրապնդում է բոլոր քրիստոնյաներին, նշում է հայր Հովսեփը, իսկ Զարուհի և Անահիտ Թաշյաններին ուրախացրել էր նաև հայ համայնքի միասնությունը։ Սուրբ Զատիկը շատ լուսավոր և գեղեցիկ տոն է մեր եկեղեցիում, քանի ամբողջ հայկական համայնքը եկել էր, որ այդ Զատիկ նշեինք։ Քույրերի հատուկ հպարտության առիթն է եկեղեցական երգչախմբում երգելու հանգամանքը, իսկ ամենից շատ Թաշյանների և մյուս հավաքվածների վրա ազդեց Վիգեն արքեպիսկոպոս Այկազյանի քարոզը։ Այո, շատ ուրախ եմ, մենք լսեցինք, որ Հայաստանի ցեղասպանությունը, որ մարդիկ մահացել են, նման էր ոնց որ Հիսուս Քրիստոսի հարությանը։ Միթե կարելի է մարել գրագը սիրո կամ նրասնել ճշմարտության քարիմը ծանրության տակ։ Մենք ալ, որպես ժողովուրդը չարչարվեցանք Քրիստոսի նման, ադելության և խավարի որդիները չարչարեցին մեզ, խաչեցին մեզ, թաղեցին մեզ, սակայն հարություն արին Քրիստոսի նման, որովհետև կհավատային, որ այդ քերեսմանը Անատոլիի մեջ, Սուրի անապատներում մեջ, վերջակետը չէ հայ ժողովրդին, այսօրվա Հայաստանը մեծակույն փաստն է, այսօր ծերոս գտնվելը մեծակույն փաստն է, որ հայ ժողովուրդը հարություն արա, այսօր մեր ժողովրդին հարությունն է։ Վիգեն արքեպիսկոպոսը կոչ արեց ԱՄՆ-ի նախագահին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ժամանակն է ընդունելու իրականությունը, որպիսի ցեղասպանությունից զոհված նահատակների հոգին հանգստանա։ Քրիստոս հարյա իմերելոց։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։